75 տարի առաջ 1937 թվականի նոյեմբերի 27-ին Երևանի բանտում մի քանի ամիս շարունակվող անվերջ հարցաքննություններից, անլուր տանջանքներից ու տառապանքներից հետո վախճանվեց հայ մեծ բանաստեղծը Եղիշե Չարենցը, ստալինյան տերրորի զոհը, տերրոր, որ միայն խորհրդային Հայաստանում տասնյակ հազարավոր մարդկանց կյանք խլեց։ Ամեն տարի չարենցասերները նախ ծաղիկներ են դնում Չարենցի հուշահամալիրին, ապա հավաքվում նրա տուն թանգարանում, որտեղ մեծ բանաստեղծի ծննդյան և մահվան օրերին Չարենցին նվիրված ուշագրավ նախաձեռնություններով են հանդես գալիս։ Դրանց անբաժան մասն են իհարկե դպրոցականներն ու ուսանողները, և ինչպես մեր զրույցի ընթացքում շեշտում էր այսօր Չարենցի թոռնուհին, թանգարանի աշխատակցուի Գոհար Բազյան Չարենցը, այսօր շատ հուզիչ օր է բոլորիս համար։ Հուզմունքս կրկնապատվեց և տեսա այս աշակերտությանը, բայց իհարկե անսահման տխրություն իջնում վրաս, որովհետև գիտեմ, թե նա ինչպիսի ծանր վիճակում էր այս օրերին։ Եվ որպես ինչպես ինքն էր ասում, լքված ու հալածական մի պոետ էր, որի կյանք ավարտվեց իր առարչական գործի ճանապարհի կեսին։ Չեմ մոռանա, ես վածային երկերը մեր, չեմ մոռանա աղոտ դարձած երկաթային գրքերը մեր, չքան սուր սիրտս խոցեն այն անգամ վերքերը մեր, էլի ես ոտ ու արնաբար մի Հայաստան դարն եմ սիրում։ Մենք արդեն տարիներ շարունակ ավանդույթ դարձրեցինք, ոչ թե մահվան օր ենք որպես նշում, այլ նշում ենք որպես հիշատակի հավերժության օր, եւ պոեզիայի տոն, այո, նրա ծննդյան եւ մահվան օրերը։ Այսօր Չարենցի տուն թանգարանը մի ուշագրավ ցուցադրություն է կազմակերպել, ներկасնելով 1930-ականներին հայ մամուլում Չարենցի դեմ տպագրված անյութերը, որոնք կարծես արդեն կանխորոշում էին հալածանքներն ու հետապնումները, որոնց պիտի ենթարկվեր բանաստեղծն ու նրա ընտանիքը։ Կարող եք կարդալ, ահա որ ուրեմն պիտակներ նրա հանճարի հասցեին։ Այսօր թանգարանում տեղի ունեցավ նաև Չարենցի բրոնզաձուլ դիմականդակի բացումը, եւ ինչպես մեր զրույցի ընթացքում շեշտում էր Լիլիթ Հակոբյանը, այս դիմականդակը թանգարանին վերել։ Կանադահայ շատ շնորհաշատ քանդակագործ Մկրտիչ Տարակցյանը, եւ մի հետաքրքիր խորհուրդ կա այսօրվա մեջ, որտեղ Մկրտիչը ծնունդով սիրիացի է։ Մկրտիչ Տարակցյանը մասնագիտությամբ բժիշկ է, բայց երիտասարդ հասակից զբաղվում է նաեւ քանդակագործությամբ, բազմաթիվ մանրաքանդակների, նաեւ դիմաքանդակների հեղինակ է, որոնք տեղ են գտել հայկական գաղթօջախների տարբեր հաստատություններում, բայց այս մեկն առանձնապես հոգեարազատ է, որտեղ հայրենիքում Չարենցի թանգարանում է գտնվելու։ Հաջորդ կորձ Չարենցի մի դինավիրեմ, եմ Մոնտրեալ վերադառնալով պատրաստեցի Չարենցի բրոնզե գերբարը, ուղարկեցի այստեղ և այսօր բացում մի դիրը։